Ժորժ ջան, Գլենդելում դուպլեքս, որը որ կարաք երկու հատ էլ տուն հետևս սարքեք, ուշադիր նայեք, Ժորժ ջան։ Տունը սա է, գտնվում է Վայն փողոցի վրա, երկու հատ հասե ունի։ Տանտերը ձախ կողմի վրա է ապրում, իր ծնողները աջ կողմի վրա են ապրում։ City ռեկորդների վրա գրված է, որ տունը total երկու սենյակ, երկու բանդիկ զուգարանը 1450 square feet total։ So 725-ի շուրջը ամեն մի unit-ը։ Բայց տանտերը այնց է ռեմոնտ արել, որ ներկա պահին տունը երկու սենյակ, մեկ բանդիկ զուգարան է։ Ունի solar, կարող եք նկարների մեջ նայեք, բայց ես հեսա մի քիչ zoom in կանեմ, որ ավելի լավ նկարները տեսնեք։ Հեսա, եթե ուշադիր նայեք, տան կռիշի վրա solar կա, երկու հատ air conditioning-ի սիստեմա կա, երկու հատ ավտո կարաս տեղ անել driveway-ի վրա, բավականին երկար driveway ունի, ստեղ կարաք ավտոներ տեղավորեք, շատ սիրուն ռեմոնտ արած տուն է։ Հեսա ներսի նկարներն է ձեզի կցույց տանք, որ ավելի լավ պատկերացնեք։ Ահա։ Երկու unit, սա ձախ կողմի unit-ն է 466, աջ կողմինն էլ 468։ Տեսնում եք, ներսը բանը սիրուն ռեմոնտ արած, laminate flooring-ով, recessed լույսով, air conditioning-ի սիստեման ա, շատ մաքուր, սիրուն տեղը տեղի, տունը ռեմոնտ են արել եւ պահում են։ Շատ մաքուր տուն ա, Ժորժ ջան, կուխնին էլ նայեք, բավականին շատ լուսամուտներ կա, էլի եմ ասում, սիրուն տեղը տեղի, պատրաստի, մտնեք ու ապրեք։ Բանդիկ զուգարանն ա, հեսա նայ, մի սենյակ, երկու սենյակ, closet-ի տեղն ա, սա հայատնն ա։ Հիմա երկու ավտոյի գարաժի տեղը, էս area-ն ա, որ ճարտարապետական գծագիրներ են վեկալել, որ ստե երկու հատ էլ unit սարքեն, կլինի total չորսը հատ unit։ Սիրուն դուրսը նստելու տեղ ունեն, հեսա երկու ավտոյի գարաժ ա, մեկ, երկու, կարաք թողեք, կարաք երկու հատ էլ տուն սարքեք, ոնց ձեզի հարմար ա։ Խոտի area ա, երեխեքը խաղալու մաղալու տեղը, solar panel-ի պատճառով իրանք պանալը հոսանքի 200 են սարքել, so բավականին շատ փող են ծախսել, էդ էլ ա պատրաստ, ահա, սիրուն դուրսը նստելու տեղ, խորովածի տեղ, լվացքի մեքենաներն էլ դուրսը դրված ա, էսի գարաժի տեղն ա։ Հիմա կանցնենք մենք 468 երկրորդ unit-ը։ Ով տունը առավ, պարզապես պիտի դատարկ լինի, երկու տնեն էլ դատարկ ա լինելու, վարձականով չի գալի։ Սա էլ ա ռեմոնտ արած, նույն կուխնին ա, նույն քարն ա համարյա, մի խոսքով, երկրորդ unit-ն ա սա։ Էս նկարներն էլ անցնենք։ Tankless water heater ունի, electric ավտոյի charging-ի outlet ունի, մի խոսքով, Ժորժ ջան, շատ հետաքրքիր, շատ լավ տուն ա ինքը, երկու unit, երկու հատ էլ կարաք սարքեք, մեկի մեջ ապրեք, մնացած երեքն էլ վարձով տաք, ոնց ձեզի հարմար ա, նայեք, օրինակի համար, էս ա տունը, վերևից եթե նայում ենք, ես օրինակի համար պատկերացնում եմ մի հատ կինո, չէ, մարդ ու կնիկ վիճում են, մարդը ասում է, հելնեմ մաքուր օդի մի քիչ հանգստանամ, կարա գնաք Americana, մի հատ կոֆե խմի մարդը, սիրուն ձևի հետ գա, հանգստանա, սաղ նորմալի մեջ լինի։ Հոյակապ location ա, Ժորժ ջան, օրինակի համար։ Էս էլ ա տե, անցանք առաջ, մի երկու փողոց վերև ես մի հատ տուն էի ծախել, որը որ տանտերը մեկի մեջ ապրում ա, մյուսը տվել ա որպես daycare։ Էլի կրկնեմ, մեկի մեջ ապրում ա, մյուսը տվել ա daycare։ Կոպի համարյա տուն ա։ So եթե հետաքրքրված եք ինչ-որ daycare-ի գործ անեք, իմացեք, որ մի քանի փողոց վերև ուրիշ տուն եմ ծախել սրա նման, եւ իրանք license-ը վեկալել են, որ daycare օգտագործեն։ So էդ էլ մի հատ հաշվի ունեցեք։ Ինչ ասեմ, Ժորժ ջան, այդքան բան։ Եթե հետաքրքրված եք, խնդրում եմ զանգահարեք, ձեռքիս հեռախոսի համարն է տակը գրված ա։ Արժեքը 1 միլիոն 350 հազար դոլար, հոյակապ գին ա, Ժորժ ջան։ Եթե այդ արժեքը նայեք, 600 քանի հազար ա գալի ամեն մի տունը, ըսկի condominium չեք կարող առնեք այս հնարավորությամբ, որը որ даже հետևդ էլ կարաք տուն սարքեք։ Հոյակապ գին ա, Ժորժ ջան։ Հետո չասեք, Հարութ ջան, ծախվավ, 3 ամիս հետո զանգում են, ասեն, վիդեոն տեսանք, Հարութ ջան, այդ տունը կա, խի չառանք եւ այլն։ Գլխանց հենց հիմա ձեզի ասում եմ, available ա տունը, մի ձեր ձեռից թողեք, զանգեք, գնանք, սիրուն ձևի տենանք, լրիվ տեղը տեղի ու գործը առաջ տանենք, Ժորժ ջան։ Այդքան բան, լավ որ ձեզ։